Ռուսաստանի նախընտրական եզրափակիչ Արշավն անցավ Ուկրաինայից 2014-ին բռնակցված Ղրիմում, որի բնակիչներին Վլադիմիր Պուտինն ասաց, որ հենց նրանք են որոշել Ռուսաստանի հետ լինել։ Ձեր որոշմամբ դուք ամբողջ աշխարհին ցույց տվեցիք, թե որն է իրական ժողովրդավարությունը։ Իրական ժողովրդավարության արժեքը Ռուսաստանում կպարզվի արդեն այս կիրակի կայանալիք նախագահական ընտրությունների ընթացքում։ Պուտինին, սակայն, ոմանք վերաբերվում են որպես կուրքի։ Մենք նրան հաղթանակ ենք մաղթում։ Առողջություն քեզ, Պուտին։ Ընդդիմությունն առաջիկա ընտրությունները ծաղր է համարում, չէ՞ որ հիմնական ընդդիմությունը լրացվել է։ Պուտինի հաղթանակով իշխանությունները արագ կխեղդեն ընդդիմությունը, սահմանադրությունը կփոխեն և մենք տոտալիտար պետության կվերածվենք։ Պուտինի հիմնական մրցակից ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնին արգելել էին ընտրություններին մասնակցել իր խոսքով կեղծ գործով դատապարտվածության պատճառով։ Նա կոչ է արել բոյկոտել ընտրությունները։ Հարցումները, որոնց արդյունքները վիճարկելի են, վստահեցնում են, որ ընտրողների 2/3-ից ավելին պատրաստ են ձայնտալ Վլադիմիր Պուտինին, մինչդեռ երկրորդ տեղում գտնվող թեկնածու Պավել Գրուդինինի արդյունքը 10%-ից պակաս է։ Արևմտյան վերլուծաբանների խոսքով, սակայն, Պուտինի հաղթանակը արդեն 4-րդ անգամ, իրականում կարող է նրան դնել ավելի բարդ դրության մեջ, չէ՞ որ հաղթանակից անմիջապես հետո Վլադիմիր Պուտինի մերձավորները սկսելու են միմյանց միջև պայքարել իրավահաջորդի տիտղոսը ստանալու համար։ Հենրի Ռիջվել, Լոնդոն, Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։